Անուն հոր եւ որդվո եւ օգուն սրբո ամեն։ Սիրելի աբադացիաներ, վստահ եմ, որ այսօր հավաքված ենք այստեղ փառք տալու համար Աստուծո անցնող երկու շաբթվա փոթորիկին հետևանքով գայացած այն վիճակներուն, որ մեզ շատերը ապրեցան եւ բոլորիս համար եղավ դժվարության եւ դարաբանքի արիտ։ Ամեն մեկս դարբեր ձևով եւ դարբեր չափով աստվեցանք այս փոթորիկեն, ոմանց համար շատ թեթև եղավ, ոմանց համար շատ ծանր եղավ։ Տրացիս ամենամեծ մտահոգությունը եղավ, որ TV-ին կեյբլը չաշխատիր եւ ինչպես լուրերը պիտի լսե։ Ուրիշներ նեղվեցան, թե ինչպես նոր կասկո կացած էին եւ ամբողջ սարնարանը լեցած էին, հիմա ամբողջ ճաշերը պիտի ավրվեին։ Ուրիշներ երկար շարքի գեցան, որպեսզի գազ լցնեն։ Ոմանք մտահոգվեցան, ինչպես իրենց դունը պիտի դակցնեն եւ իրենց երեխաները բաղ քիշերին ինչպես պիտի քնածնեն։ Կարծեմ ասենք բոլորը բարձ դակնապներ էին։ Սակայն կային նաև մարդիկ, որոնք լուրջ դակնապներ անցան, անոնք որոնք իրենց դուները գործընծուցին եւ մինչեւ այսօր դագավին դուն չունին, իրենց համար այս փոթորիկը եղավ բավական լուրջ, բավական ծանր։ Սակայն իմ կարծիքովս ամենեն շատ դարաբեցան հավանաբար Staten Island-ի մեջ զույգը, որոնք կորսնցուցին իրենց զավակները։ Լուրերու մեջ լսեցիք այս մասին, ահավոր էր, ինչ որ բադահեցավ Glenda Moore անունով երդասարտ տիկնոջ, որ հեղեղի մեջ կփորձեր քշել եւ կփորձեր իր 2 եւ 4 տարեկան զավակները հերացնել այնտեղեն, երբ իր ինքնաշարժը ճուրին պատճառով գեցավ։ Հեղեղը այնքան սաստկացավ, որ սկսավ դանիլ իր ինքնաշարժը եւ ի վերջո երբ փորձեց դուրս ելնել եւ քալելով փախիլ, ալիքները նաեւ դարին իր 2 զավակները։ Զուրերում մեջ լսեցինք, թե ինչպես երբ փորձեց երթալ եւ թուր զառնել մարդոց օգնությունը խնդրել, մարդիկ ասեց մենք քեզ չենք ճանաչար եւ չուզեցին օգնել։ Ամբողջ քիշերը մութի մեջ անցնել են, երբ այս դիգինը ի վերջո քալելով գնաց եւ պոլիսի ինքնաշարժը կդավ եւ այնտեղ ոստիկաններուն պատմեց պատահածը։ 2 զավակներուն մարմինները 3 օր վերջ գտնվեցան եւ անցնող ուրբաթ այս զույգը իրենց 2 զավակները մեկ տակաղի մեջ տնելով Բրուքլինի մեկ եկեղեցի մեջ աղոտ կգարտացին եւ հողին հանցնեցին իրենց զավակները։ Կենթադրեմ, որ ասկա ավելի խորունգ ցավ չի գրնար լալ բոյ մեկուն համար։ Մենք մեր զավակները այնքան գսիրենք, այնքան գկուրկուրանք եւ գհավատանք, որ անոնք մեզի Աստուծո կողմէ դրված նվերներ են։ Այսօրվա ավետարանին պատմությունն ալ, սիրալիներ, շատ նման է այս պատահածին։ Կգարտանք Հայրոս անունով մարդու մասին, որ գուկա եւ Հիսուսի ոտքերուն առջև գիննա եւ գաղաչէ անոր, որ գա եւ իր մահամերց աղջկան առողջացնէ։ Հիսուս կարծեք դիդումնավոր գերբով գուշացնէ իր ճամփան, ուրիշ մեկումն ալ գառողջացնէ, գբժշկէ։ Եվ երբ պատրաստ կլա երթալու Հայրոսի դունը, այնտեղ ուքան եւ գսեմ բարապտեղ մի օգնեցեր վարդապետը, որովհետեւ աղջիկ գտմերավ։ Սակայն Հիսուս գուզէ երթալ, եւ երբ տուն գհասնի եւ երբ այնտեղ գլսէ, թէ ինչ գտեսնէ, թէ ինչպես գուլան եւ գողպան աղջկան գորուստի մասին, Հիսուս անոնց գսէ մի լակ, որովհետեւ այս աղջիկը չէ մեռած, այլ գքնանա,
մարդիկ սկսեն իր հուրախ ընտալ։ Սակայն Հիսուս այդ բոլոր աղմուկեն մեկ կոմը քաշել ձնողքը զավագին և մի աստապար սենյակ կմտնեն և ընդեղանոր աղջկան ձեռքեն բռնելով գյանքի գպերը։ Որքան հուսահատ էր այս մարդը, որ ամեն ծևի գտիմ է, ինք ժողովրդաբետ ըլլալով, բարձր բաշտոնի մարդ ըլլալով, գուկա և Հիսուսի ոտքերուն առջև գպրվի։ Եվ գուզե, որ անպայման իր աղջկան առողջությունը վերահաստատվի։ Սիրելիներ, ինչպես ասի, մենք բոլորս, ովև մեկ առողջ ձնող, առողջ հայր և մայր կսիրեն իրեն ծավակները։ Եվ մենք միշտ կուզենք ամենալավը և ամենապարին դրվի մեր ծավակներուն։ Սակայն երբեմն ծևերում մեջ, միջոցներում մեջ մեր ընդրությունը այնքան էլ ճիշտ չլար։ Այսօր մենք կապրինք այնպիսի միջավայրիմ մեջ, այնպիսի պայմաններում մեջ, ուր այր և գին միասնապար պետք է աշխատին, որպեսի գարենանք մեր երեխաներուն հայթայթել ինչ որ պետք ունին։ Երբեմն բոլորս ալ չափեն ավելի հոգնած և սպարած կլանք, որ արդեն ժամանակ իսկ չունինք մեր երեխաներուն։ Մեր երեխաները կփորձենք ուրախացնել իրենց նվերներ առնելով։ Հիմա Christmas season-ը գուկա, բոլորդ կսկսիք մտածել, թե ինչ պիտի առնենք մեր երեխաներուն։ Երբեմն կմտածենք, որ նվերներ առնելով, այսինչ կամ այնինչ տեղ դանելով, միայն պետք եղածը գնենք մեր ծավակներուն։ Սակայն մեկ բան կա, որ հաջող կթերանանք, և այն ալ Հիսուսը դանիլ մեր երեխաներուն։ Հայրոսը չեմ գիտեր, եթե ուրիշ բժիշկներու կացած էր, բայց գիտա, որ միակ ջարը, միակ տարմանը իր աղջկան Աստված կրնար դալ։ Եվ Հիսուսին ոտքերում փարելով աղաչեց, որ երթայ իր աղջկան բժշկություն դա։ Մենք ալ սիրելիներ նույն բանը պետք է անենք։ Գրնալալ, որ մեր դունի մեջ ամեն տեսակ բարիք կա, ամեն տեսակի նոր խաղալիքներ ունին մեր երեխաները, բայց եթե Աստուծո սերը և Աստուծո հավատքը գբաքսի, կնշանակի, որ թերացած ենք մեր քրիստոնեության մեջ։ Մեզ մեր յուրաքանչյուրիս բարդագանությունը պետք է լա Հիսուսը դանիլ մեր դուներում մեջ և Հիսուսը դարձնել մեր ընտանիքի գյանքին գետրոնը։ Առանց անոր թադարկ կլա մեր վազքը, մեր աշխատանքը և մեր ամբողջ կյանքը։ Սրդանց կաղոթեմ, որ այս փոթորիկին աղետը և վնասները մեղմանան մեր ժողովրդի կյանքի մեջ։ Գամաց-գամաց վերադառնանք մեր բնականոն վիճակին։ Անգամ եւ շնորհակալ ենք Աստծո այն բոլոր բարիքներուն համար, որ մեզի դրված է և որ մենք հաջող գմորնանք անոնց մասին։ Եվ կնահատենք կյանքը դարբեր անգյունը։ Ապահով եղեք, լավ եղեք, թող Աստված ձեզի օրհնե բոլորդ իր շնորհքովը, այժմ և հավիտյանս։ Ամեն։